Ինչպես գիտեք, այս պահին սրբազան շարժման վերլուծության, վերագնահատումների, վերախմբավորումների և նաև հաջորդ փուլի անցնելու միջոցառումներ են ընթանում և ինքը հանդիպումներ է ունենում տարբեր քաղաքական գործիչների, քաղաքական կազմակերպությունների, ուժերի, անհատների, ինչպես գիտեք, հանդիպել է Հանրապետության նախագահներին և այդ շրջանակներում հանդիպումը տեղ ունեցավ նաև ազգային ժողովում Հայաստան խմբակցության խորհրդակցությունների սենյակում, մենք քննարկեցինք ընդհանուր սրբազան շարժման վերաբերող հարցեր, նշեցինք, որ մենք որպես ընդդիմադիր շարժում, մյուս ընդդիմադիր ուժերի հետ միասին աջակցել ենք սրբազան շարժմանը և նաև շարունակելու ենք աջակցել, քննարկվեցին նաև գործիքակազմեր, որոնք որ վերաբերում են ազգային ժողովի գործունեությանը, ազգային ժողովի ընդդիմադիր խմբակցության գործողություններին, դրանք վերաբերում են և անվստահությանը, և իշխանապողությանը, և մնացած բոլոր հարցերին, և պայմանավորվեցինք, որ ապագայում մենք նույնպես մեր աջակցությունը ցուցաբերելու ենք որպես ընդդիմադիր ուժ, որպես ընդդիմադիր և նաև ազգային ժողովում, որովհետև մեր խմբակցությունը, ինչպես գիտեք, իր աշխատանքները ծավալում է ազգային ժողովում և ազգային ժողովից դուրս։ Առաջիկայում, որքան ես հասկացա, ամսի 22-ին մարզահամերգային համալիրում մեծ միջոցառում է տեղի ունենալու, այնտեղ մենք և մեր մասնակցությունը և մեր աջակցությունը կունենանք սրբազան շարժման։ Քանի որ հիմա օրինակ հենց իշխանությունները ասում են, որ այլևս ընդդիմադիր շարժմանը չի հաջողվում մարդականակապ ապահովել։ Կարծում եմ, որ այն խորհուրդը, որը ձևավորված է սրբազանի գլխավորությամբ, օրակարգը կձևավորի և նաև այն ուղերձները, այն մեսիջները, որոնք որ անհրաժեշտ են մեր ժողովրդին փոխանցելու, իրենք կտեղեկացնեն, կարծում եմ, որ ակնհայտ է, որ շարժման և խորհուրդը և ղեկավարությունը և նաև մեր ժողովուրդը ընդդիմադիր շարժում, պետք է իմանա, որ յուրաքանչյուր պայքար իրենից պարունակում է համբերատար, նաև համառ գործողություններ, և այդ պարագայում յուրաքանչյուր իր դերակատարությունը պետք է ունենան, և նաև գտնում եմ, որ շատ ձգձգումներն էլ պետք է, որ լինեն, պետք է լինեն գործողություններ, որոնք որ պայքարը կհասցնեն իրենց վերջնական նպատակին։ Պարոն Օհանյան, շարժման հենց սկզբից, հայև Բագրատ Սրբազանի առաջին հենց առաջարկ ընդդիմադիրներին այն է եղել, որ սկսեն անվստահության գործընթաց, դա շարունակում է օրակարգում մնալ, թե այլևս անհնարին է համարում։ Օրակարգում բոլոր գործողությունները ամբողջ գործիքակազմով շարունակում են մնալ, բայց նաև սրբազանն ինքն է շարժման շրջանակներում գիտակցում, որ ազգային ժողովում ընդդիմադիր խմբակցությունը կարող է գործել շարժման արդյունքից ելնելով, այսինքն պետք է լինի ժողովրդական լայն համախմբում և այդ լայն համախմբումը կարող է պայմաններ ստեղծել կամ նախապայմաններ կամ պարարտող ստեղծել այդ գործողություններին գնալու, ես նկատում եմ անվստահությունը, թե ինպիչմենտ և այն այլ գործողություններ։ Պարոն Օհանյան, և ձեր թույլտվությամբ շարժման արդեն երբեմնի ակտիվ մասնակիցներից Սուրեն Պետրոսյանը ասում է, որ քանի խորհրդարանում դուք եք ընդդիմության, նկատի ունենելով Հայաստանի պատիվ ունեմ խմբակցություններին, Նիկոլ Փաշինյանը մշտապես մնալու է իշխանության, ասում է, որ ինքը հենց սկզբից Բագրատ Սրբազանին ասել է, որ թույլ չտա դուք խառնվեն ընդդիմադիր խմբակցությունները այդ պրոցեսին։ Տեսեք, Սուրեն Պետրոսյանին ես չեմ ուզում մեկնաբանել, Սուրեն Պետրոսյանը ինքը ցույց է տվել, ասենք թե ինքը որքանով է ընդգրկված այս շարժման մեջ և որքանով արդյունավետ է նրա գործողությունները և ինքը չէ, որ պետք է ասի, որ ընդդիմադիր խմբակցությունները լինեն ազգային ժողովում կամ չլինեն և որքանով իրենք ընդգրկված լինեն այս շարժման։ Այդ շարժման ղեկավարությունը իրականացում է սրբազանի ղեկավարությամբ, մենք էլ որքան որ կարողանում ենք աջակցում ենք։